Իրանում ընդանում է նախագահական ընտրության երկրորդ փուլը ընտրատեղամասերը բացվելուն պես քվեարկել է իսլամական հեղափոխության առաջնորդ Իրանի հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին։ Նախագահի պաշտոնի համար պայքարում են թեկնածուներ Մասուդ Փեզեշկյանը եւ Սաեդ Ջալիլին։ Իսկ Իսրայելը մտադիր է պատասխանել իրեն վնասող ցանկացած ուժի, այս սկզբունքը սահմանվել է Լիբանանի դեմ օպերացիայի ժամանակ, ասել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն Թելավիվում ռազմաութային ուժերի օպերատիվ շտաբ կատարած այցի ժամանակ։ Ուկրաինայում էլ հակամարտությունը վերջնականապես ավարտել միջնորդների եւ միայն նրանց միջոցով բանակցություններով քիչ հավանական է, սակայն Մոսկվան ողջունում է միջնորդությունները, հայտարարել է Պուտինը։ Մինչև տարբեր երկրներ փորձում են միջնորդ դառնալ ռուս-ուկրաինական պատերազմը դադարեցնելու համար, ուկրաինական անօթաչունները հարձակվել են Կրասնոդարի երկրամասի Պրիմորսկո Ախտարսկի բնակելի շենքի վրա, հարձակումը մոտ 1 ժամ է տևել, մեկ երեխա է մահացել կան տուժածներ։ Մեծ Բրիտանիայում էլ լեյբորիստականները հաղթել են պահպանողականներին, հաջորդ վարչապետը կլինի լեյբորիստ Քիր Սթարմերը, Սունակն ընդունել է պարտությունը։ Բիտքոինն արժե զրկվել է հասնելով երկամյա նվազագույնին, այն էժանացել է ավելի քան 2% հասնելով 57843 դոլարի։ Պատճառը ԱՄՆ նախագահի սպասվող ընտրությունն է։ Աննա Սարգսյան, Գառնիկ Նահապետյան, ABC Media։